ձեզ խաղ ենք խաղում, 10 հարց եմ տալիս ձեզ, եթե ճիշտ պատասխանեք, մենք ունենք ձեզ համար նվեր։ Այո։ Ներկայիս որ քաղաքն է ժամանակին կոչվել Ալեքսանդրապոլ։ Գյումրի։ Հայ գրականության որ ստեղծագործությունն է սկսվում Մարկոս Ալիմյանը ծանր հիվանդ էր։ Ոյ, մի րոպե։ Շիրվանզադեի Քաոսը։ Ինչ էին մորթել եւ կերել տղաները, մենք ենք մեր սարերը ֆիլմում։ Ոչխար։ Ով է Մոնա Լիզա կտավի հեղինակը։ Լեոնարդո դա Վինչի։ Ով է Հայաստանի Հանրապետության օրհներգի հեղինակը։ Կանաչյանին հիշեցի, բայց Ահա, ինքը երաժշտությունն է։ Այ մի րոպե, Նալբանդյան։ Ով է եղել Երևանի գլխավոր հատակագծի հեղինակը։ Թամամյան։ Թամանյան։ Թամանյան։ Այո։ Եվրատեսիլում որ հայ արտիստները չեն անցել եզրափակիչ փուլ բոլոր ժամանակներում։ Անուններով Բրունետ, Էմի, Սևակ Խանաղյան, Սրբուկ։ Հայ շախմատիստներից ով է դարձել աշխարհի չեմպիոն։ Տիգրան Պետրոսյան, Որն է աշխարհի ամենաբարձր լեռը։ Ջոմոլուրմա, Որն է եղել հայկական առաջին հնչյունային ֆիլմը։ մի րոպե, Պեպոն, Շնորհավորում եմ, դուք մեկ սխալ արեցիք եւ 9 հարցի ճիշտ պատասխանելու պարագայում ստանում եք մեր կողմից նվեր։ Շատ շնորհակալություն։ Ձեզ եւս, ձեզ լավ օր ենք մաղթում։ Հաջողություն։